Ապրել եմ ուզում խորագրով ծրագիրը ոչ պետական բուհերի ուսանողական կենտրոն հասարակական կազմակերպությունը և Հայաստանի երիտասարդական հիմնադրամն են իրականացնում։ Այն ուղված է կանխարգելելու պտղի սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումը։ Թեմայի շուրջ բարբերաբար քննարկումներ ու բանախոսություններ են ընթանում տարբեր բուհերի ուսանողների համար։ Խնդիրը վերլուծում են բժիշկները, հոգեբանները, իրավաբաններն ու հոգևորականները։ Մայրաթոր Սուրբեջ Միասնի հայեցակարգային հարցերով գրասենյակի պատասխանատու Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը խնդիրը քրիստոնեական տեսանկյունից մեկնաբանեց։ Հայ-առաքելական եկեղեցում գոյություն ունի կնոջ և տղամարդու իրավահավասարություն, ավելին աստվածամոր օրինակով կնոջ կերպարն առանձնահատուկ տեղ ունի մեր եկեղեցում։ Հետևապես սերերի միջև տարբերություն չի կարող լինել։ Խնդիրը նաև իրավական կողմ ունի։ Օրենքով նախատեսված է մինչև 12 շաբաթական հղիությունն ընդհատել։ Սակայն պտղի սեռը տեսանելի է 16-ից 24 շաբաթական հղիության դեպքում միայն։ Հետևապես օրենքի այս դրույթը պարբերաբար ոտնահարվում և անտեսվում է։ Բազում կողմերով քննարկելով խնդիրը, մենք մի մտածումի առջևենք, որ այսօր անհրաժեշտ է այլևս որոշակի վճռական միջոցներ ձեռնարկել և գործադրել ներգրավումով բոլոր շերտերի հասարակության, հոգևոր, տնտեսական, պետական, հասարակական, քաղաքացիական բոլոր տեսակի շարժումներն ու շերտերը, բժշկական, առողջապահական, վերլուծելու իրավիճակը, ճիշտ գնահատական տալու իրավիճակին և նաև ըստ էության սահմանելու մի ազգային պլատֆորմ հայեցակարգ այս խնդրի լուծման համար։ Սա այն իրավիճակն է, որ իրոք աղետալի է և հետաքրքիր այն է, որ ահազանգում ենք ոչ թե մենք, այլ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի պատվիրակությունը և տարեկան հաշվետվություններում արձանագրում են, որ ստատիստիկ տվյալներով դուք առաջին թե երկրորդ տեղում եք։ 43,000 նորածնից 23,000-ը տղաներ են, այս վիճակագրությունն արդեն իսկ լուրջ խնդիրների մասին է վկայում։ Մեր երկիրը կկանգնի խառն ամուսնությունների, ազգային հոգևոր արժեքների անկման փաստի առաջ։ Բանախոսները երիտասարդներին համախմբման, ակտիվության և պատասխանատվության կոչ արեցին, հետամուտ լինել պահպանելու Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 15-րդ հոդվածը՝ յուրաքանչյուր ոք ունի կյանքի իրավունք։ Ծրագրին մասնակցել են 34 պետական և մասնավոր բուհերից 170 ուսանողներ։ Ծրագրի մասնակցությունից հետո պարտավորվածություն են ձեռք բերել ինֆորմացիան տարածել նաև բուհերում։ Հայ-առաքելական եկեղեցին հղիության արհեստական ընդհատումը երկու դեպքում է թույլատրում, երբ տեղի է ունեցել բռնաբարություն և երբ մոր առողջությանն է վտանգ սպառնում։ Մերի Հովսեփյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։